Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիեի սպանության համար Իրանի պատասխանն Իսրայելին ճիշտ ժամանակին կլինի, ասել է Իրաքում Իրանի դեսպան Մոհամադ Քազեմ Ալ-Սադեղը։ Նրա խոսքով Իրանի պատասխանը տարբեր կլինի նրանից, ինչ տեղի ունեցավ ճշմարիտ խոստում գործողության ժամանակ, երբ Թեհրանն աթսներ արձակեց Իսրայելի ուղությամբ, փոխանցում է մեհր գործակալությունը։ Այս փուլում պատասխանը տարբերվելու է նախորդից արդյունավետության կատարողականի և ուժի առումով, հավելել է դեսպանը։ Ռուսաստանը և Հյուսիսային Կորեան, որոնց հարաբերություններն արդեն բարձր մակարդակի վրա են, ավելի կամրապնդեն իրենց ռազմավարական գործընկերությունը, հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընին ուղղված հեռագրում։ Հեռագիրը հղվել է Հանրապետության հիմնադրման 76-ամյակի կապակցությամբ։ Պուտինը նշել է, որ դա համահունչ է կորեական թերակղզում և Հյուսիսարևելյան Ասիայում անվտանգության և կայունության ապահովմանը։ Մեր երկրների հարաբերությունները հիմնված բարեկամության և բարիդրացիության լավ ավանդույթների վրա գտնվում են բարձր մակարդակի վրա, դալիովին հաստատվեց Փհենյանում մեր վերջին կառուցողական և բովանդակալից բանակցություններով, ասել է Պուտինը։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը կոչ է արել ակտիվացնել ջանքերն Ուկրաինայում խաղաղություն հաստատելու համար, հավելելով, որ ինքը և Ուկրաինայի նախագահը վերջին բանակցություններին համաձայնության են եկել նոր խաղաղության համաժողովի անդրաժեշտության մասին, որը կներառի Ռուսաստանը։ Կարծում եմ, որ հիմա ժամանակն է քննարկելու, թե ինչպես կարելի է խաղաղության հասնել այս պատերազմական վիճակից և ավելի արագ տեմպերով, ասել է Շոլցը։ Խաղաղության առաջին գագաթնաժողովը տեղի ունեցավ հունիսի 15-ից 16-ը Շվեյցարիայում, Ռուսաստանը դրան հրավիրված չէր։ Նիգերիայի կենտրոնական հատվածում սեպտեմբերի 8-ին վառելիքի ցիստեռնը բախվել է ուղևորներ և խոշոր եղջերավոր անասուններ տեղափոխող մեկ այլ բեռնատարի բախումից առաջացած պայթունից առնվազն 48 մարդ է զոհվել։ Կրակը տարածվել է նաև մի քանի այլ մեքենաների վրա։ Նիգերիայի պետական նավթային ընկերությունն անցյալ շաբաթ բենզինի գինը բարձրացրել էր առնվազն 39%-ով վառելիքի պակասի պատճառով, վարորդները ստիպված են ժամերով հերթ կանգնել Նիգերիայի խոշոր քաղաքներում։ Յագի թայֆունը, որն Ասիայում այս տարի մոլեգնող ամենահզոր փոթորիկն է, մեծ ավերածություններ է արել Վիետնամի հյուսիսում, Չինաստանի Հայնան կղզում և Ֆիլիպիններում, տասնյակ մարդկանց կյանք խլելով։ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում ըստ նախնական տվյալների առնվազն 3 մարդ է զոհվել, թայֆունը հեղեղումներ է առաջացրել, հազարավոր ծառեր տապալել և տներ վնասել։ Ընդհանուր առմամբ Վիետնամում թայֆունի զոհերի թիվը հասել է 14-ի, Չինաստանի Հայնան կղզում թայֆունը 4 մարդու կյանք է խլել, իսկ Ֆիլիպիններում զոհերի թիվը հասել է 20-ի, 22 մարդ դեռ անհետ կորած է։